Այսօր պիտի ընթերցենք Պողոս Առաքյալի երկրորդ նամակը Թեսաղոնիկեցիներին, երկրորդ գլուխ առաջինից 10-րդ համարներ։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալստյան և նրա մոտ մեր հավաքվելու վերաբերյալ եղբայրներ աղաչում եմ ձեզ, որ ձեր միտքն արագորեն չպխտորենք և չսարսափեք ոչ հոգով, ոչ խոսքով, ոչ էլ նամակներով, որպես մեր կողմից ուղարկված իբր տիրոջ օրը եկել հասել է։ Թող ոչ ոք ձեզ չխափի և ոչ մի ձևով, որովհետև տիրոջ օրը չի գալու, եթե նախ ապստամբություն չգա և չհայտնվի անօրենության մարդը կորստյան որդին, հակառակորդը հպարտացած այն ամենի վրա, որ կոչվում է Աստված կամ պաշտամունքի առարկա, մինչև իսկ կնստի Աստծո տաճարում և իրեն կներկայացնի, թե Աստված է։ Չեք հիշում, որ երբ ձեզ մոտ էի, ասում էի այս բաները, և այժմ դուք ինքներդ գիտեք, թե ինչն է նրան զսպում, որ հայտնվի իր ժամանակին։ Անօրենության խորհրդավոր ուժն արդեն գործում է, բայց չպիտի հայտնվի, մինչև մեջտեղից չվերցվի նա, ով այժմ նրան զսպում է։ Ապա կհայտնվի անօրենը, որին Տերը Հիսուսը կսպանի իր բերանի շնչով և կոչնչացնի իր հայտնությամբ իր գալստյան ժամանակ։ Անօրենի գալուստը տեղի է ունենալու սատանայի ներգործությամբ, ամեն տեսակ կարողությամբ, նշաններով, կեղծ հրաշներով և ամեն տեսակ անիրավ խաբեությամբ նրանց համար, ովքեր կորստյան ճամփի վրա են, քանի որ չընդունեցին և չսիրեցին ճշմարտությունը, որպեսի փրկվեն։ Դրա համար էլ Աստված նրանց մոլորության ներգործության է ենթարկում, որ հավատան ստին, որպեսի դատապարտվեն բոլոր նրանք, ովքեր չհավատացին ճշմարտությանը և հաճույք փնտրեցին անօրենության մեջ։ Իր այս նամակի այս հատվածում Պողոս Առաքյալը նախ և առաջ առաջարկում է Թեսաղոնիկեցիներին թողնել այդ խուճապը, այդ մտահոգությունները, թե հիմա պիտի տեղի ունենա երկրորդ դատաստանը, բոլորը պիտի դատապարտվեն կամ դժող գնան, արդարները պիտի գնան դրախտ և միշտ էլ բոլոր ժամանակներում, ինչպես նաև այսօր, դրախտի և դժողքի գոյությունը, վերջին դատաստանը կամ ահեղ դատաստանը, միշտ էլ մարդկանց մարդիկ այս իրողությունների առաջ միշտ էլ խուճապի են մատնվում և ընկնում երբեմն նաև ծայրահեղությունների գիրկը։ Եվ դրա համար Պողոս Առաքյալը իր հավատացյալներին, այս դեպքում Թեսաղոնիկեցիներին, պարզապես առաջարկում է նախ և առաջ թողնել այդ ծայրահեղ ընկալումները երկրորդ գալստյան վերաբերյալ, այդ վախերը, այդ անհանգստությունները, որովհետև մինչ այդ դեռ ճանապարհ ունենք մենք քայլելու։ Եվ այստեղ շարունակության մեջ Պողոս Առաքյալը հիշատակում է անօրենի գալստյան մասին, չարի մասին, որ անօրենությամբ պիտի լցվի աշխարը, նույնիսկ չարը, սատանան, իրեն Աստծո տեղ պիտի դնի և մարդիկ կպաշտեն չարին և պաշտանմունք կմատուցեն, կերկրպագեն, բայց այս բոլոր անօրենությունների մեջ Պողոս Առաքյալը պարզապես ընդգծելով բոլոր այս անօրենությունները, չարիքը, որը տիրում է աշխարում, ընդգծում է կարևոր մի հանգամանք, որ հավատքի մեջ ամուր ու հաստատում պետք է մնալ և այդ չարության մեջ միշտ էլ Աստծո սերը, Աստծո զորությունը միշտ հաղթող է և Աստծո ուժը կամ Աստծո զորությունը միշտ մեզ կառաջնորդի, եթե մենք մնանք մեր հավատքի մեջ և չկորցնենք մեր մարդկային դիմակիցը։ Իհարկե, այսօր էլ շատ հաճախ մարդիկ խոսում են երկրորդ գալստյան մասին սարսափով։ Ես էլի առիթ ունեցել եմ ասելու, որ երկրորդ գալուստը կամ երկրորդ գալստյան մասին հիշատակում ավետարանում Սուրբ գրքում մեզ վախեցնելու համար չէ, լավագույն դեպքում մեզ թափեցնելու համար է, բայց ոչ երբեք մեզ վախեցնելու, մանավան երբ որ մարդիկ ընկնում են չհիմնավորված այդ ծայրահեղությունների մեջ, փորձում են գուշակել օրը, փորձում են ինչ-որ պատկերներ ստեղծել իրենց համար և վատը են է, որ սարսափելի պատկերներ են ստեղծում։ Այսօրվա շատ հաճախ այդ ֆանտաստիկ իրողությունները կամ պատկերացումները հենց վերաբերվում են դրան։ Իսկ այն, որ
մեր կյանքը եւ այս աշխարհը չարի եւ բարու պայքարն է, սրա մասին մենք բոլորս էլ գիտենք եւ բոլորս էլ դրա մեջ մեզ կարող ենք գտնել ու կարող ենք տեսնել, որովհետեւ թե չարը, թե բարին յուրաքանչյուրիս կյանքին առնչվում է, յուրաքանչյուրս էլ այդ պայքարին ծանոթ ենք։ Ու նաեւ գիտենք, որ չարը միշտ էլ կա այս աշխարհում եւ կա դա մարդկանց միջոցով։ Այստեղ Աստծուն մեղադրել կամ Աստծուն պատճառ Աստծո մեջ տեսնել ամենամիամիտ բանը, որ մենք կարող ենք անել։ Չարը գործում է մեր մարդկանցս միջոցով։ Եվ եթե մենք բողոք ունենք, ապա այդ բողոքը միայն ուղված է ինքներս մեզ։ Չենք ուզում կամ մեզ հաճելի չէ մեղմ ասած, որ չարը մեր կյանքում կա, ուրեմն պիտի ինքներս հրաժարվենք չարից, ոչ թե սպասենք, թե երբ Աստված պիտի կամենա այդ չարը վերանա մեր կյանքից։ Եվ մյուս կարևոր բանը, որ Պողոս Առաքյալը շեշտադրում է, Աստված միշտ պահպանում է մեզ, մեր կյանքը եւ այս աշխարհը, եւ եթե մենք ամեն բան մեր կյանքում քաոսի ենք վերածում, ցանկացած պահի մենք կարող ենք Աստծո ձեռքը բռնած դուրս գալ այդ իրավիճակից եւ մեր կյանքի այդ քաոսը, մեր կյանքի խավարը կարող է ծրվել։ Ու ամենակարևոր ճշմարտությունը, որ միշտ Աստված հաղթող է։ Եթե մենք հավատում ենք Աստծուն, եթե մենք Աստծո հետ ենք եւ եթե մենք ձգտում ենք դեպի լույսը, խավարը մեր կյանքում տիրապետող լինել չի կարող։ Չարի եւ բարու այս պայքարի մեջ ոչ միայն որոշվում է մեր ճակատագիրը, այլ չարի ու բարու պայքարի մեջ որոշում է մենք մարդ ենք թե ոչ, մենք կպահենք մեր մարդկային դիմագիծը թե ոչ, որովհետեւ այս պայքարի մեջ փորձվում է նաեւ մեր կամքը, որքանով մենք կարողանանք ամուր ու հաստատուն մնալ այն արժեքների մեջ, այն սկզբունքների մեջ, որոնց որ մենք դավանում ենք իբրև քրիստոնյաներ կամ պարզապես իբրև մարդիկ, թե մենք վախի սնոտի ապաշտության արդյունքում տեղի կտանք, մտածելով, որ ինչ լինում է թող լինի մեր կյանքում, եթե չարը կա, ուրեմն Աստված թույլ է տվել, այս պարտվողական հոգեբանությունը եւ անպատասխանատու վերաբերմունքը ցավոք սրտի մեր կյանքում չափից շատ էսօր։ Չարի եւ բարու պայքարին նորից անդրադառնալով պիտի ընդգծենք, որ այս պայքարը երբեք կանգ չի առնելու եւ երբեք մեր կյանքի ընթացքում չի վերանալու։ Այստեղ նորից եմ ընդգծում, մեր մեծագույն խնդիրը այս պայքարի մեջ ընդամենը մարդ մնալն է, մեր տեսակի մեջ ամուր ու հաստատուն մնալն է, որովհետեւ չարը որպես այդպիսին ինքը իրենով գոյություն չունի, ինքը օտար է, ինքը ոչինչ է, ինքը ոչ մի նշանակություն չունի, ոչ մի արժեք չունի, ոչ մի սկզբունք չունի, ինքը պարզապես բացակայություն է, չարը։ Եվ մենք շատ հաճախ չարին այնքան ավելի զորություն եւ այսպես գույներ ենք տալիս, որ բայց դա մեր հորինածն է կամ մեր պատկերացումներն են, որ հետո դրանով մենք արդարացնում ենք չարի դեմ պայքարելու մեր անկարողությունը։ Չարը չի արարվել Աստծո կողմից, չարը ինքը իրենով մերժում է, չարը խավար է, չարը ընդհանրապես ոչինչ չասող է մեր կյանքի համար, առհասարակ մեր կյանքում եւ աշխարհում։ Եվ չարի երկու ընկալում հիմնականում մենք ունենք։ Առաջինը, երբ որ ասում ենք, այ չարը գողությունը, ստախոսությունը եւ այսպես տարբեր մեղքեր, այո, դրանք չար են, չարիք են։ Բայց նաև մենք չարիք ենք համարում հիվանդությունները, սովը, պատերազմները, արհավիրքները, սրանք էլ մենք շատ հաճախ չարիք ենք համարում։ Առաջինի դեպքում, երբ որ խոսում ենք կոնկրետ մեղքերի մասին, այո, այստեղ կարծում եմ երկրորդ կարծիք լինել չի կարող։ Այդ ամեն ինչը, այդ մեղքերը բոլորը չարիք են մեր կյանքի համար։ Իսկ բայց երկրորդի պարագային, սովը, համաճարակները, մահը, հիվանդությունը, արդյոք միանշանակ մենք կարող ենք ասել, որ այս երևույթները չարիք են։ Եթե չարիք են, ապա ինչպես է լինում, որ նույն այս երևույթները օգնում են մեր կյանքում, որ մենք ավելի ամրանանք, ավելի հզորանանք, ավելի ուժեղանանք։ Եթե իհարկե մենք անդրադարձ ունենում ենք, խոսքը նրա մասին չի, որ հիվանդության, մահվան, առհավիրքների առհավիրքներին հանդիպելիս մարդը հուսահատվում է, հուսալքվում է
Եվ կարող է շատ ծայրահեղ քայլերի դիմել կամ ոչինչ չանել ընդհանրապես։ Բայց չէ՞ որ շատ հաճախ լինում է այնպես, որ հիվանդությունից հետո մենք կարողանում ենք, կարևոր չի հիվանդությունը բուժվում է թե ոչ, բայց հիվանդությունը երբեմն, եթե մարդը իր հավատքի մեջ ամուր է ու հաստատուն, հիվանդությունը օրինակ կոգնում է, որպեսզի մարդ ավելի ամրանա, ավելի զզորանա, ավելի հույսով, սիրով լցվի, ավելի կարեկցանքով լցվի, հավատքի մեջ ավելի ամուր ու հաստատուն լինի։ Այսինքն սրանք այն երևույթներն են, որ միանշանակ ասել չարիք են, այո, չարիք են այն դեպքում, երբ որ անմեղ մարդիկ են տուժում այս ամենի արդյունքում, չարիք են, երբ որ անմեղ ճակատագրեր են խեղվում և առհասարակ, բայց նայած թե մենք որ տեսանկյունից ենք նայում, սրանք նաև փորձություններ են, որոնք որ կարող են մեզ ավելի ուժեղացնել և ստիպել կամ օգնել, որ մենք բարիք գործենք մեր կյանքի ընթացքում։ Բայց մեզ համար շատ կարևոր է, որ այս փորձությունների, այս դժվարությունների մեջ անցնելիս, շատ կարևոր է, որ մենք հասկանանք մի կապ, մի պարզ ճշմարտություն. Աստված ամեն ինչի տերն է և Աստված միշտ ներկա է մեր կյանքում, Աստված մեզ առաջնորդում է, թեկուզ դժվարությունների ու փորձությունների մեջ, միշտ Աստված մեզ առաջնորդում է, բայց և ոչ միայն Աստված առաջնորդում է, Աստված այս ամեն ինչը վերահսկում է նաև, բայց նաև Աստված մի շատ կարևոր բան արեց, այդքանով Աստված չբավարարվեց, որ միայն վերահսկում է այն ինչ, որ աշխարհում մարդկային մեր կյանքում տեղի ունենում։ Աստված ինքը մարդացավ, եկավ աշխարհ ու բոլոր այս փորձությունների միջով, այս դժվարությունների միջով ինքը անցավ, կրելով այդ ամբողջ ծանրությունը, այդ ամբողջ ցավը, վախերը մահվան և տարբեր փորձություններ, որ մարդիկ իրենց կյանքի ընթացքում ասում են, ինքը իր վրա կրեց ամբողջ այս փորձությունները, ինչ որ մենք մարդիկս կրում ենք և այս կյանքի ընթացքում, որոնց որ մենք առնչվում ենք։ Եվ այդ ամենով հանդերձ Աստված մեզ ցույց տվեց փրկության ճանապարհը, իր խաչելությամբ մեզ ցույց տվեց հաղթանակի հասնելու ճանապարհը։ Պարզապես այստեղ մի շատ կարևոր պայման Քրիստոս մեզ ընդգծեց։ Ինչքան էլ փորձություններն ու դժվարությունները մեր կյանքում շատ են կամ անհաղթահարելի կարող են թվալ, մարդը երբեք ինքն իրեն չպիտի դավաճանի։ Սերը, հույսը, հավատքը մարդը պիտի կարողանա ամուր հաստատուն պահի։ Իհարկե, ավետարանը նաև մեզ սովորեցնում է նմանվել Քրիստոսին, և նաև մենք հասկանում ենք, որ շատ-շատ դժվար է Քրիստոսին նմանվելը մեզ համար, բայց մենք կարող ենք սկսել մեր դրացուց, կարող ենք սրբերից օրինակներ վերցնել, մեր եկեղեցու հայրերից օրինակներ վերցնել, մենք կարող ենք այն մարդկանցից օրինակներ վերցնել, ովքեր որ հաջողել են այս ճանապարհին, կարող ենք սկսել այստեղից և քիչ-քիչ հոգևոր կյանքի ընթացքում էլ ավելի ամրանալ ու զորանալ։ Պարզապես մեր եկեղեցու հայրերը, մեր սրբերը իրենց օրինակով մի շատ կարևոր դաս են տալիս մեզ յուրաքանչյուրիս։ Մենք չարի ու բարու պայքարի մեջ փորձում ենք սերբ ընտրել, մտածելով, որ այդ սիրով մենք կկարողանանք ուժեղանալ և հաղթահարել, բայց սերը չարի ու բարու պայքարի մեջ չկա, սերը չարի ու բարու պայքարից ավելի բարձր է, ինքը այդ հարթության վրա չէ, սերը շատ ավելի ուժեղ է, շատ ավելի զորավոր է, քան թե չարի ու բարու պայքարը։ Եվ հետևաբար սա պարզապես ուղղակի պատմական կամ ավետարանական ճշմարտություն չի, որ տեսականորեն մենք արձանագրում ենք ու անցնում ենք առաջ, սա մեր կյանքն է, որի հետ որ մենք առնչվում ենք, եթե կասեր ինչ պայքարի մասին է խոսքը, եթե մարդու մեջ այդ սերը ամուր ու հաստատուն է, մեր կյանքում այդ սերը կա, կենթանի է այդ սերը, այնտեղ չարի ու բարու պայքար չկա, այնտեղ կա լույս, այնտեղ կա խաղաղություն և այնտեղ կա միայն ներդաշնակություն և այնտեղ միշտ ներկա է Աստված։ Եվ Փողոս Առաքյալի այսօրվա պատգամը մեզ բերում է հետևյալ եզրակացության. ինչքան հնարավոր է բարիք գործեք, ինչքան հնարավոր է սիրով ապրեք, ձգտեք լույսին, չնմի նայեք դժվարություններին ու փորձություններին, երկրորդ դատաստանից պետք չի վախենալ, դրա փոխարեն պետք է պատրաստվել վերջին դատաստանին Աստծո առաջ կանգնելու խաղաղ, առանց վախի և առանց երկմտանքի։ Իսկ մինչ այդ մենք դեռ ճանապարհ ունենք անցնելու, իսկ այդ ճանապարհին շատ կարևոր է, որ մենք հիշենք, որ տեսեք, օրինակ, արևը ծագում է թե արթարների և թե մեղավորների վրա հավասարապես,
Ուրեմն մենք կարող ենք գոնե արևից ավելի շնորհակալ լինել մեր կյանքի ընթացքում։ Մենք շատ ավելի շնորհակալ կարող ենք լինել, քան թե արևն է շնորհակալ։ Կամ ջուրը բաշխվում է բոլորին, ջուրը եւ մեղավորներին է, եւ արթարներին է, բոլոր մարդկանցն է։ Մենք կարող ենք ջրից ավելի օգտակար լինել մեր կյանքի ընթացքում։ Կամ կարող ենք թույլ չտալ, որ հողը մեզանից ավելի համբերատար լինի։ Հողը շատ ավելի, չէ՞, հանդուրժում է բոլորիս այս հողը։ Մենք կարող ենք հողից շատ ավելի համբերատար լինել։ Կամ մենք կարող ենք մեր հոգու լույսը կարող է կրակից ավելի պայծառ լինել։ Կրակն է, չէ՞, լույս է տալիս, առանց նայելու իր շուրջը ովքեր են։ Բայց մեր հոգու լույսն էլ կարող է այնքան ավելի պայծառ, որտեղ այնտեղ կա Աստված, այնտեղ Աստծո լույսն է, որ մեր հոգուն վառվում է։ Եվ սրանք պատկերներ են, սրանք օրինակներ են, որոնք որ մեր կյանքի համար մեզ առաջնորդող են։ Պարզապես չարի դեմ պայքարելու փոխարեն մենք կարող ենք այդ լույսը, սերը, բարությունը, ջերմությունը շատ ավելի զորացնել, ու մեր պայքարը լինի ոչ թե չարու բարու միջև, այլ մեր պայքարը լինի մարդ մնալու համար, մեր միջի աստվածային շնորհները, մեզ տրված Աստծո պարգևները ավելի զորացնելու համար։ Մենք չարու բարու պայքարի մեջ խարխափում ենք ու վախենում ենք երկրորդ գալուստից։ Իսկ այդ երկրորդ գալուստը Աստված գիտի երբ կլինի, եւ պետք չէ այսօր դրա համար խուճապի մատնվել ու ասել՝ «Վայ, հիմա որ եղավ, մենք ինչ ենք անելու»։ Այդ խուճապի մատնվելու փոխարեն մենք կարող ենք պարզապես ավելի խելամիտ գտնվել եւ Աստծո ձեռքը ամուր բռնել։ Եվ պարզապես մեր կյանքը այսօրը ապրել, ապրել լիարժեք։ Մեր շուրջը գտնվող մարդկանց այդ սերը տալ, հոգածությունը տալ։ Եվ այս դեպքում կարծում եմ մենք կարիք չենք ունենա ինչ-որ բանից վախենալու։ Մենք կարիք կունենանք անընդհատ առաջ գնալու մեր կողքինին օգնելով և դեպի Աստված քայլելով։